Pánu Boží, jeho je v Bohu. Amen. E so voi, e chiare sono gnotiz, ciascun terzo miz, mi poche l'atvas, perché cartan, che è vatore, mi nata da ossian, sciuf, sirene. Gavata zineri, e rofte lu, aracita miz. O van mit gavata zineri, o zes hera curez, vorduc, ce ne las al vecce smartuziane. Երբ ձեր աչքերի առջև Հիսուս Քրիստոսը ձեր մեջ հստակորեն խաչված պատկերվեց, միայն սա կուզենայի ձեզանից իմանալ, օրենքի գործերով ընդունեցիք Սուրբ Հոգին, թե հավատի լսելով։ Այդքան ամիտ եք, որ հոգով սկսեցիք և հիմա մարմնով պիտի կատարյալ դառնաք։ Ամեն։ Այս վերջին ապետարության վրա եմ ուզում, որ մենք մտածենք, Եվ այս փոքրիկ նյութը, որ այսօր պետք է խոսենք, անցյալի հիշողությունը, անցյալի հիշողությունը։ Մեկ այլ հարմարության մեջ ասում է, հոգով սկսեցիք, մարմնով եք վերջացնում, մարմնավորապես եք վերջացնում։ Քրիստոնյական կյանքի մեջ մի շատ կարևոր բան կա, սիրելին էր։ Երբեմն մեզ ասում են, դուք ում եք հավատում, ինչպես եք հավատում, տեսել եք ասում, որ հավատում եք։ Շատ շատ են այս տեսակ հարցեր տվողները։ Եվ իրականության մեջ քրիստոնյաները շատ հետաքրքիր պատասխան են տալիս։ Ի տարբերություն մյուս հավատների, մյուս հավատալիքների, մեր հավատքը մարդկային հնարավի հավատք չի։ Մենք չենք կարող տունը նստել հավատք հնարեք, թեկուզ այսօր փաստեր ենք տեսնում, որ լավ էլ աշխարհի մեջ տերողներ կան, մարդիկ կան, կազմակերպություններ կան, նոր տեսակի հավատքներ, նոր տեսակի ինչ եկեղեցիներ ասես, շագերտավոր եկեղեցիներ ասես բացում են։ Բայց մեր հավատը մարդկային հնարովի հավատք չի, սիրելիներ։ Մեր հավատքը հայտնության հավատքը, հայտնության։ Ես ինչքան էլ ուզենայի որպես մարդ, ամենախելացի մարդը լինեի, ամենատաղանդավոր մարդը լինեի, հազար տարի էլ ապրելի, միևնույնն է, ես Աստծուն չէի կարող ճանաչել, եթե այդ Աստվածը ինքը չգար, չհայտնվեր, չասեր, որ ահա ես, և չասեր, որ սա է կյանքի ճանապարհը, սա է հավիտենականություն տանող ճանապարհը։ Ուրեմն մեր քրիստոնեական հավատը Աստված հայտնություն է։ Իսկ եթե Աստված հայտնություն, հաջորդ հարցը, չէ՞ որ Աստված 2017 տարի առաջ է եկել, ինձ ինչ։ Ինքը ժամանակ է եկել և ծնվել է, ես ինչ անեմ բա։ Ամբողջ գաղտնիք է ստեղ սիրելիներ։ Դրա համար այն մարդիկ, ովքեր հավատք են ածում այդ դեպքին, հավատում են, որ 2017 տարի առաջ Հիսուս Քրիստոս անունով մի մանուկ Սուրբ Հույս Աստվածամորից ծնվեց, հայտնվեց, և ապրեց սուրբ ու մաքուր, ապրեց որպես Աստված մարմնով երկրի վրա հայտնված, և բռնեցին իրան, խաչեցին, խաչի վրա սպանեցին, թաղեցին, բայց երրորդ օրը նա հարություն առավ մեռելներից, ու նստեց հոր Աստծո աջ կողմը, մինչև այսօր։ Այ երբ որ ցանկացած մեկը իրական կատարված դեպքի հանդեպ հավատք ունենում, այս հավատքով մենք կյանք ենք ունենում, այս հավատքն է, որ ինձ ենթանացնում է, այս հավատքն է, այդ դեպքի վրա հիմնված հավատքն է, որ ես դրա միջոցով կարողանում եմ հենց այս պահին Աստծուն ճանաչել և Աստծուն մոտենալ, ինձ սքանչելի է։ Հիսուսը ասեց, առաքյալները մի առիթով հարցնում են և ասեց, երանի նրանց, ովքեր առանց տեսնելու կհավատան։ Եվ պայները բազմիցս անգամ շեշտում են, որ հավատքը, իրական հավատքը հասկանում էին մարդիկ մարտիրոսական հավատ։ Եթե ասում ենք հավատ, ես հավատում եմ ասում, նշանակում ես պատրաստ եմ այդ Աստծո համար զոհվելու, նահատակվելու, սա մարտիրոսական հավատն է, սիրելիներ։ Եվ այսօր նույն բանն Աստված ուզում մեզանից, որ մեր հավատքը մարտիրոսական հավատ լինի, ստից հավատք չլինի։ Հիսուսը գործնական իր ասերը ցույց տվեց, ասում Աստված այնպես սիրեց աշխարհը, որ մինչև իսկ իր միացին որդուն տվեց, որպեսզի ով որ հավատա չկորչի, ապա հավիտենական կյանք ունենա։
Ուրեմն Աստված գործնական խայլեր կատարեց։ Այսօր 2017 թվականին մեր մարտիրոսությունը ինչու պետք է կարողնա սիրել լինել։ Այսօր լավ է, մեզ չեն գալի ասում։ Հենց հիմա ձեզ սպանում ենք Հիսուսի համար, ընտրեք, սպանենք թե չէ։ Սենց որ ասեմ, շատերը սպասեն, այո, սպանենք։ Բայց այսօր չարը մի հատ ուրիշ գործի կա օգտագործում, որը կոչվում է խապկան, որը կոչվում է մարդկանց շեղել, գայթակղություն։ Եվ այսօր շատ քրիստոնյաներ ինձանից սկսած, մենք չգիտես ինչու խապվում ենք երբեմն սատանային։ Այսօր մեր հավատքը պետք է գործնական մենք ցույց տանք փոքր բաների մեջ, որ ես հավատարիմ եմ Աստծուն, ես իր խոսքը պահում եմ, լսում եմ Աստծո խոսքը, այս մեղքի դեմ փոքր մեղք կլինի, մեծ մեղք կլինի, երբ որ ես այս մեղքի դեմ մարտնչում եմ, պայքարում եմ, ես Աստծո աչքի մեծ մեղք եմ դիմում։ Նայ, ֆիզիկական հնը չեն գալիս մեզ այդպես նեղացնեն, սպանեն, չէ՞, բայց ես ազատ եմ, ու շատ հաճախ մենք մեր ազատ կամքով ենք մեղքեր գործում։ Իսկ նախի եկեղեցում և սպանում էին, չարչարում էին, հալացում էին, բայց այդ մարդիկ Աստծուն հավատարիմ ապրում էին։ Ուրեմն մեր քրիստոնեական հավատը հիմնված է ինչի վրա, կոնկրետ իրական դեպքերի և փաստերի վրա։ Մենք օդի մեջ Աստծուն չենք հավատում, մենք հավատում ենք, որ իրական այդ Աստվածը եկել, երկրի վրա շրջել է, և մենք հավատում ենք այս բանին, հավատում ենք Հիսուս Քրիստոսին, և այս հավատքի միջոցով մենք կյանք ենք ունենում, սիրելի լինել։ Հավատալով այս դեպքին, այդ դեպքը ներգործում է մեր հավատքով, այս դեպքը իրականություն է դառնում մեր սրտերի մեջ, Աստված գալիս մեր կյանքերի մեջ հայտնվում է։ Գաղտնիների ուղերձի մեջ այս նախադասությունը շատ հետաքրքիր և սթափեցնող նախադասություն է։ Ասում են, ինչ է, հոգով եք սկսել հիմա մարմնով եք ավարտում։ Մեզանից ամեն մեկը սիրելի քույրեր և բայրներ, ինչ որ մի ժամանակ մենք դարձ ունեցանք, մենք հավատացինք այդ դեպքին, և այդ հավատքի միջոցով մեր մեջ կյանք առաջացավ, Աստծո կյանքը։ Մենք սկսեցինք վերստին ծնվել, մկրտության Սուրբ ավազանից, մենք սկսեցինք ապրել Աստծո համար և սկսեցինք հոգևոր կյանքը ապրել։ Բայց մի քիչ հետո մենք այսօր փոքր նեղությունների պատճառով, փոքր դժվարությունների կամ մեծ դժվարությունների, չգիտեմ, ամեն մեկիս կյանքի մեջ տարբեր դիպվածներ ա տեղ ունենում։ Եվ այս դեպքերի պատճառով, չգիտես ինչու, մենք հանկարծ հայտնվում ենք մի վիճակում, որ ասում ենք, հեշտության պատրաստ ենք լինում շատ հաճախ թողնել այս հավատքը, ինչու սիրելիներ։ Եվ առաքյալը ասում ա, հավատքով սկսեցիք, մարմնով եք ուզում ավարտեք։ Այս հիշողությունները շատ լավ բան են, գիտեք, երբեմն անցյալի հիշողությունները, և որպես քրիստոնյաներ շատ լավ ա, որ մենք հիշենք մեր կյանքը, ով էինք մենք, իրականում հլնայինք, մենք որտեղ էինք, և Աստված ինչպես մեզ ընտրեց, բերեց, մտցրեց իր պարախը սիրելիներ։ Մենք այսօր շատ հեշտությամբ, չգիտես ինչու, թողնում ենք այս հավատքի կյանքը, թողնում ենք մեր նվիրումը, մեր ջանքը, մեր եռանդը, ինչու՞, որովհետև չարը մեզ խաբում է, մեր անձերը խաբում են մեզ, մենք ընդնում ենք մեղքի մեջ, մենք հարատևում ենք մեղքի մեջ, մենք կտրվում ենք Աստծո այդ ճշմարիտ հաղորդակցությունից, և կամաց-կամաց գնալով դառնում ենք մարնավոր, փոխանակ ավելի հոգեով բորբոքվելու դառնում ենք ավելի մարնավոր։ Եվ առաքյալը մեզ խաբեցնում է ասելով, ինչու եք դուք հոգիով սկսում մարմնով ավարտում։ Շատ ծանր բան է, սիրելիներ, պատկերացեք ձեր լավագույն օրերը, պահերը, երբ որ Աստծուն ապավինած, մենք ինչ ենք անում, հաղթարում ենք մեղքը, Աստծուն ապավինած մենք դժվարությունները հաղթարում ենք, և այսօր հանկարծ մի փոքր խնդիր, մի փոքր դժվարություն, գայթակղություն, մենք չգիտես ինչու հեշտությամբ հետ ենք անում, անտեսելով այդ ամբողջ մեր ապրած տարիների կյանքը Աստծո հետ, որ Աստված ոնց է մեզ առաջնորդել։ Ամեն մեկս հավատացնում եմ ձեզ, հլը ձեր կյանքը մի պահ հիշեք, կտեսնեք ինչքան Աստված մեծ ողորմություններ ու հրաշքներ արել, ինչքան, շատ շատ սիրելիներ։ Բայց մենք այսօր ինչու ենք մի փոքր բանից ընկճվում, տխրում, հեռանում, որ նոր էի դարձի եկել, երբ որ այդ եղբայրներից մեկը պատմեց Հիսուսի մասին, ասեց, գիտես, պետք է ապաշխարես, դարձի գաս,
Մեղքերը պետքա խոստովանես։ Ասացի աղբյուր ջան, ոչ մի մեղք չեմ գործե, ի՞նչ մեղք խոստովանը։ Ասաց, բան չունեմ քեզ ասելու։ Գնա մի օրքես ժամանակ, հլը փորձի անցել կյանքը դիշես։ Գիտեք, մարդը այսպիսին է։ Մենք այնքան բղծություններ ենք անում, այնքան սխալներ քնում, արթնանում ենք, գիտենք սուրբ մարդը արթնացել քնից։ Մոռանում ենք, թե ի՞նչ մեղքեր են գործել, ի՞նչ վատ հետքեր ենք թողել մեր կյանքում։ Մեզ թվում է, մեզանից լավը չկա։ Ինձ էլ էլ այդպես թվում, սիրելիներ։ Բայց երբ որ ես այդ գիշեր մենակով ասեցի, լավ, հլը մի հատ կյանքս իշեմ, ի՞նչ վատ կյանքով եմ ապրել, որ ամաչեցի։ Գիտակից տարիքից սկսած, որ խելքս հասնում էր մանկապարտեզի որոշ տարիքը, այդ տարիքից սկսած դրվագներ Աստված հիշացրեց, որ ամաչեցի, գետինը մտնելու բան, որ ոչ ես, ոչ իմ ծնողները գիտեին, ոչ իմ մտերիմները, ոչ ոք, այդ դեպքի մասին տեղյակ էր միայն ես ու իմ Աստվածը, վերջ։ Հաջորդ օր այդ տղային կանչեցի, ասեցի, ախպեր, ի՞նչ գիտեիր, որ ես այդպես վատ բաներ եմ արել, ասեց, ես չգիտեմ, Աստվածը ասում, ասում այս աշխարհի մեջ արդար մեկը չկա, բոլորը մեղք են գործել ու Աստծո փառքից պակասել են։ Ասեցի, ոնց, բա հիմա այդ սխալները ոնց կլինի, տարիներ առաջ, այս մեկին եմ նեղացրել, նրան եմ սենց արել, այդ հարցը ոնց կլուծվի։ Ասեց, մի բան պետք է ասես, անկեղծ զղջա, քո արածները խոստովանի Աստծո առաջ, ինչը հիշում ես, ասա Տեր, արի իմ բոլոր գիտակցված, անգիտակցված, բոլոր մեղքերը սրբի, ջնջվի, օգնի, որ ես այս պահից ճիշտ ապրեմ, քո խոսքով ապրեմ։ Ու 1998 թվականին, լավ հիշում եմ, ես այդ աղոթքը արեցի, անկեղծ սրտանց, ասացի Տեր, իրոք իմ մեղքերը ների, հավատացնում եմ ձեզ, այնքան մեղքեր կան, որ այդ պահին ոչ էլ հիշում եմ։ Բայց ես անկեղծ էի խոստովանության մեջ, ես ասեցի Տեր, ես ուզում եմ ապրես ինձ։ Ու իրոք մի հատ շատ ծանր մեղքի ճնշվածություն, վաղ, սարսափ, այս բաներ Աստված հանեց կյանքիս մեջից։ Արդեն սուրբ երկյուղը դրեց, որ մենք վախենանք, այլևս այդ մեղքերը չգործենք, վախենանք ու չանենք այս բաները։ Ուրեմն սիրելի քույրեր եւ բայրներ, երբեմն մենք սայթակում ենք հոգևոր կյանքի մեջ։ Բայց Սուրբ Հոգի Աստվածը, երբ որ մեզ խրատում, մեր սիրտը պետք է բաց լինի։ Եվ Աստված մեզ խրատում է տարբեր ձևերով, տարբեր դեպքերով, իրավիճակներով, հրոշ միջոցով, եղբոր միջոցով, իրախոսքի միջոցով, շատերի մոտ միգուցե երազով, հա, ես չգիտեմ ոնց է Աստված խոսում ձեր հետ, բայց Աստված չի դադարում խոսելը։ Աստված խոսում է մեզ, զուշացնում է եւ ասում է Սուրբ Հոգին եկել է, որպեսզի մեզ խրատի, հանդիմանի, շտկի եւ արդարության ճանապարհների մեջ առաջնորդի։ Եթե մի քրիստոնյա Աստծո ձայնը անտեսում է, մարդկային ոչ մի ձայն, ոչ մի իրավիճակ, ոչ մի դեպ չի կարելի օգնի։ Ես արդեն շատ հեռացած եմ եւ այս մարդկանց համար է, որ ասում է՝ մի մարեք Սուրբ Հոգին, որով դուք կընկվեցիք փրկության օրվա համար։ Ուրեմն Աստված շատ քնքուշ, շատ մեղ, երբեմն շատ խիստ կարամ ես հանդիմանի, կարամ ես խրատի, ցույց տա մեր մեղքը եւ հերթը մեր, որպեսզի մենք զղջանք, ապաշխարենք, ոչ թե մեր սրտերը քարացնենք, ոչ թե մենք կոպտանանք, նեղվենք, բորբոքվենք Աստծո դեմ, ինչու այսպես, ինչու այնպես, այլ ընդհակառակը սիրելիներ, խոնարհվենք։ Եվ ես պահելին է, որ շատ լավա, որ մենք հիշենք մեր անցյալը, մեր տիրոջ հետ ունեցած ես հանդիպումները, թե Աստված ինչպես է մեզ պահել, ինչերի մեջով անցկացրել, բերել, եւ հիմա է, հենց ես պահին է, չի ուզում, որ մենք կոտրվենք, ուզում է, որ մենք հաղթող քրիստոնյաներ լինենք, իրախոսքով։ Եվ Աստված ինչու է մեզ իրախոսքը տվել, որ մեր սիրելի քույր եղբայրների ապրած կյանքով մենք քաջալերվենք, մեր առաքյալների անցած ճանապարհով քաջալերվենք։ Ասում է, շատ նեղություններից հետո է, որ մենք պիտի մտնենք երկնքի արքայության։ Մենք ուզում ենք լեղություններից հետո մտնել երկնքի արքայության։ Ասում է, անհնար է, որ դու Քրիստոսին եք հավատում, նեղ ճանապարհով պիտի գնաք, բայց որի վերջում մեծ օգնություն է ձեզ սպասում։ Մենք ասում ենք, չէ, լայն ճանապարհով գնանք, այդ օգնություններ ձեռի հետ վերցնենք, չի լինի այսպես։ Աստված հերթականություն ա դրել, օրենքներ ա դրել, եւ ես պետք է իմ կյանքը հարմարեցնեմ այս օրենքների հետ։ Այսօր այցելել էի դպրոց, ճիշտ ասած, 6-րդ, 7-րդ դասանի երեխաներ էին եւ հանդիպում են իրենց հետ, զրուցում ենք կյանքի տարբեր թեմաների շուրջ։
Եվ այդ երեխաներից մեկ է արքի ման ասեց, այսօր որ խնդրելու եմ, որ ամոթ կանենք մեր երեխաների համար, հատկապես դպրոցականների, ասեց, ինչ եք մտածում, այդ երեխան է ինձ հարցնում, ասեց, տանը ես լավ բաներ եմ տեսնում իմ ծնողներից, բայց հենց դուրս եմ գալիս միջավայր, ես պետք է հայո երկիսպիս բաներ ասեմ, որ ինձ ընդունեն այդ միջավայրը, ինչ անեմ ես։ Շատ ցավալի է, գիտեք, որ մեր շրջապատի մեջ արդեն այս բանը տարածվում է, մարդկանց մեծ արժեքները փոխվում են, մինչև ես չծխեմ, չանպատվեմ, չհայոյեմ, մեկին հատուկ չներվացնեմ, ինձ չեն դնի մարդատեղ։ Մինչև ես իմ հարևանիս չբամբասեմ, ես այդ կեղտոտություններ չանեմ, այդ կանանց միջավայրի մեջ ընդունելություն չեմ գտնում, ով ասեց։ Բաստաց ինչի՞ ա մեզ կանչել, որ մենք աղ ու լույս լինենք, սիրելիներ։ Քրիստոնյաներն են այն մարդիկ, որ աշխարհի մեջ այս գաղափարները պետք է կոտրեն, ոնց որ առաքյալն ասում են, գերի ենք անում ամեն միտք Քրիստոսի պարքի համար։ Ուրեմն մենք պետք է կարողանանք մեր երեխաներին այս պահը սովորեցնել, որ աշխարհը սա է, աշխարհը իր արժեքներն է ասում, աշխարհը իրանն է թելադրում, բայց մեր Աստվածը սա է ասում, մեր Աստվածը ուզում է, որ մենք այսպիսին ապրենք աշխարհի մեջ, այսպես լինենք ընտանիքի մեջ, այսպես լինենք աշխատանքի միջավայրում, եկեղեցու մեջ, որովհետև մեր Տերը այդպիսի քրիստոնյաներ է ուզում որ տեսնի։ Ուրեմն ընտրությունը մերն ա, սիրելիներ, մենք Աստծո խոսք ունենալով մեր կյանքի մեջ, մենք ինչպիսի քրիստոնյաներ ենք պատրաստվում լինենք։ Արդյոք այդ հիշողությունները տանում ա մեզ նորոգման, զորացման։ Մի այդպիսի հետաքրքիր գեներալ ա լինում, բանակի զորավար։ Եվ այս գեներալը ինչքան պատերազմ լինում ա, հաղթում ա։ Գալիս ա մի պատերազմ, որ այս պատերազմից պարտություն ա կրում։ Եվ երբ որ հավաքվում են հրամանատարությունը, ասում ա, վերջ, ես հրաժարվում եմ, ես այլևս չեմ կարող գեներալ լինել, ես հրաժարվում եմ, ասում եմ, ոնց թե ինչի համար, որովհետև ես պարտվել եմ, ես ընդգրկված եմ, չեմ ուզում այլևս այս բանը անել։ Եվ այդ ընկերները մինչև նստած զրուցում են, ասում ա, այս գեներալն ա պատմում, ասում ա, հանկարծ աչքս ընկավ պատի վրա բարձացող մի մրջունի։ Ասում ա, տեսնեմ այս մրջունը իջնում ա ներքև, բացի փշրանքը վերցնում ա, կամաց համաց բարձրանում ա պատի վրա, մի հատ անց կապում, ջուր որ մտցնի այդ է, հենց հասնում ա անցքի մոտ, ասում ա, այդ փշուրը նորից ընկնում ա ցած, նորից պտտվում ա այս մրջունը, հանգիստ իջնում ա ներքև, նորից ա բարձրացնում, նորից ա ընկնում, և սկսում ա հաշվել, 38 անգամ այս մրջունը հացը գցում ա ցած, 39-րդը կարողանում ա հացը մտցնի նորից ներս։ Ու այս գեներալը սթափվում ա, ասում ա, ոնց թե, եթե մի հատ մրջուն կարա այդքան փորձի, այդքան քայլ անի, հետո ստացվի, ես ինչ եմ տխրում, որ մի հատ պարտություն ունեցա, ինչ եմ ես տխրում։ Հրաժարվում, ասում ա, չէ, ընկերներ, ես նորից մնում եմ գեներալ, ես պատրաստ եմ նորից իմ գործ անել։ Հիմա մենք էլ որպես քրիստոնյաներ, սիրելիներ, շատ շուտ ընկճվում ենք նեղությունների մեջ, հուսալքվում ենք, կոտրվում ենք, ասում ենք, կարող ա սխալ բան եմ արել, ես Հիսուսին նվիրվել եմ, կարող ա սխալ եմ արել, որ հավատացել եմ, կարող ա լավ չարեցի, որ լավություն արեցի այս մարդուն, հեչել պետ չէր անեի, տարբեր գաղափարներ կարանք ա, բայց սրանց հետ սատանայի թունավոր նետերներ ա գալիս, և եթե մենք բացում ենք մեր սրտի դուռը այս թունավոր նետերի առաջ, մենք խոսել ենք դառնում։ Այդ թույնը կամաց-խամաց, գիտեք, թույնի տեսակներ կա, սկսում ա կամաց-խամաց մեր մեջ ներգործել, և երբեմն քրիստոնյաներ կան, որ տեսնում ենք հավատքի կյանքից ընկնում են, շատ հաճախ մենք տեսնում ենք, որ այդ պահին չի ընկնում այդ մարդը, տարիներ մարդ այդ թույնով վարակվում և գալիս ա մի պահ, որ հասական պահ, որ այլևս էլ չի դիմանում ինքը, ընկնում ա այլևս։ Մեր կյանքի մեջ էլ ա նույն բանը լինում։ Շատ անգամ մենք ասում ենք, ինչու Աստված թույլ տվեց այս նեղությունները, որովհետև տարիներով մենք իր այդ ժամանակ չենք անցկացնում։ Աղոթում եմ, Աստված չի լսում, դուք էլ աղոթեք, ոնց կարա Աստված չլսի, որովհետև տարիներով ես էլ Աստծուն չեմ լսում։ Մենք չպետք է այս տեսակ Աստծո հետ վարվենք, մեր կյանքի մեջ պետք է լինի, որ մենք կարողանանք ամեն օր խոնար մի կյանք ապրել, ամեն օր Աստծուն լսող մի կյանք ապրել, մեր գործերով, մեր ապրած կյանքով և ավետարանի խոսքը փորձենք ամեն մեկս ուջուր, քիչ-քիչ, բայց մեր կյանքերի մեջ իրականացնենք, սիրելիներ։
Ուրեմն կարևոր է երբեմն հիշենք, մենք որտեղ ենք եւ Աստված ինչից մեզ հանեց, ինչ մեղքերից մեզ կտրեց, մենք չդառնանք նորից այդ մեղքերի սիրելիներ։ Աշխարհն է կանցնի ասում, աշխարհի մեջ եղող ամեն ինչն է, բայց Տեր ասում է, իմ խոսքը հավիտյան պիտի մնա։ Եթե Աստծո խոսքին կարճենք, Աստված մեր մեջ լինի սիրելիներ, ինքը մեզ կպահի, ասում է, Տերը գիտի իրենների պահը դժվարությունների ժամանակ, նեղությունների ժամանակ, Աստված գիտի իր զավակներին ոնց պահի։ Մեր գործը հույսը իր վրա դնելն է։ Մեր գործը հույսը իր վրա դնել ու իր խոսքը գործնական պահելն է։ Մնացած բանը Աստված կանի մեր կյանքի մեջ, իր կամքի համեմատ։ Ուրեմն Տերը թող զորացնի մեզ սիրելիներ, որ մենք այս անցյալի հիշողությունները լավ է, երբեմն մեր քրիստոնեական անցած ճանապարհը մի հատ քննենք, մի հատ նայենք, մենք որտեղ էինք, ուր հասանք, հիմա ինչ վիճակի մեջ ենք, ուր ենք գնում, ինչ նպատակներ ունեմ, ինչ ձգտումներ ունեմ, շատ կարևոր է սա, անալիզ անելը, մտածելը։ Եվ ամենակարևորը, այս մտորումները պետք է լինի Աստծո լույսի ներքո։ Ինչ է Տերը ուզում ինձանից, որ ես անեմ։ Ինչ է ասում, որ ես անեմ այսօր։ Շատ կարևոր է այս տեսակ մտածելը, սիրելիներ։ Ոչ թե մենք մեր խելքի իմացածը անենք, այլ Աստծուն հարցնելով գործենք։ Աստծո խոսքը մեր սրտի մեջ տեղ տալով գործենք, սիրելիներ։ Այդ հանդիպումից հետո շատ երեխաներ հետաքրքիր էր, տարբեր այդպես հարցեր առաջացան, մոտեցան, խոսեցին, եւ ես տեսա, որ շատ երեխաներ այո այսօր ձգտումներ ունեն, բայց այս աշխարհի համակարգը ցույց չի տալիս, որ այդ երեխեքը այդպես ապրեն։ Աշխարհը մի համակարգ է դրել, որ դու պետք է այդ համակարգի մեջ գայլի նման ապրես, բայց Հիսուսի համակարգը ուրիշ է։ Աստված ասում է, ես ձեզ ուղարկում եմ գառներ գայլերի մեջ։ Գառը ոնց կարա գայլի մեջ ապրի, որովհետև եթե ուղարկում է հովիվը, ինքն էլ է գառը մեջ։ Եթե մեզ Հիսուսն է ուղարկում այդ տեղը, ինքը մեր հետ է։ Եվ ինքն է մեզ պահելու, չի թողնելու, գայլը գա մեզ օշտի։ Ինքը վարձկան հովիվ չի, որ գայլի տեսնի փախնի, ինքը իրական հովիվ է, որ կամնելու է և գառուտներին պաշտպանի։ Ուրեմն մեզանից մնում է միշտ այդ փարախի մեջ մնանք, Հիսուսի հոտի մեջ մնանք, չփախնենք, չթողենք, չհեռանանք իրան։ Այլ Տիրոջ խոսքի համեմատ ասում է, սիրելիներ, որքան տեսնում եք օրերը չարանում են, մեկտեղ հավաքվելը մի թողեք։ Որքան տեսնում եք օրերը չար են, միաբանությունը մի թողեք։ Ինչքան օրերը չարանում է, հիշեք, մեր զբաղվածությունը ավելի է շատանում։ Շատերը գիտեն, ստեղ պարապ գործերի տեղը, բոլորս պարապենք եկել ենք, որ Հիսուսին պաշտենք, ըտես չի։ Ինչքան օրերը չարանում են, մեր զբաղվածությունը ավելի է շատանում, ավելի է մեծանում։ Բայց ընտրությունը իմն է, ես նախապատվությունը Աստծուն տալիս եմ, ես Աստծով առաջնորդվելով եմ այս քայլերի գնում, թե կյանքս այնքան բազմազվաղ է, որ Աստծո հետ ժամանակ անցկացնել չունեմ, ընդհանրապես ոչ աղոթքի եմ գնում, ոչ եկեղեցի եմ գնում, ոչ հաղորդակցության մեջ եմ, ու սենց բուջուր-բուջուր մենք սարում ենք։ Այս վերջերս սանիկներիս էի այցելել, և իրենց հետ էլ խոսեցի, որ շատ կարևոր է այս բանը, որ մեր կյանքի մեջ մեզ Աստված շատ բաներ ա տվել, և եթե մենք չվերադառնանք, շնորհակալություն չասենք, այդ մնացած ամեն ինչը փուչ կլինի, ոնց որ 10 որոտների կյանքը։ Են մեկ հոգին մոտեցավ, բոլորն էլ բժշկվեցին, մենակ մեկ հոգին մոտեցավ Հիսուսին ու ընկավ, երկրպագեց, խոնարհվեց։ Մեր կյանքի մեջ Աստված շատ բաներ ա ուզում, մեզ կերակրում ա, խնամում ա, առաջնորդում ա, բայց մենք անշնորհակալ մարդիկ ենք, անշնորհակալ քրիստոնյաներ ենք, մենք մի փոքր բանը չենք ուզում Աստծուն վերադարձնել, և ամենակարևորը սիրելիներ, եթե մենք մկրտված ենք Սուրբ Երրորդության անունով, մեր մկրտության ուխտը պետք է հաստատ պահենք, որովհետև մկրտության ուխտի ժամանակ 3 մեծ բաներ Աստված մեր կյանքի մեջ անում է։ Մկրտելով մեզ արդարացնում է, սրբում է մեր բոլոր մեղքերից, գիտակցաբար, անգիտակցաբար, կամա թե ակամա, մեզ ազատում է սատանայի դևերի ամեն տեսակ իշխանությունից, ու մի բան ասում է, դե հիմա գնա դու արա, ինչ, ասում է ծառայի ինձ։ Մենք մեղքին ծառայում ենք, որբուրի տղուն ծառայում ենք, հեռու աղջկան ծառայում ենք, մեր ցանկություններին ծառայում ենք, մեր հաճույքներին ծառայում ենք, բայց խորանում ենք Աստծուն ծառայել։
Ուրեմն Տերը թող մեզ զորացնի, որ մենք կարողանանք թե մեր աղոթքով, մեր ապրած կյանքով, մեր նվիրումով, մեր ամեն ինչ, ինչ որ Տերը տվել է մեզ այս ժամանակավոր կյանքի մեջ, մենք էլ կարողանանք իրան վերադարձնել, իրան ծառայել, իրան անվանում արքի համար։ Ամեն։